Առելի ավտովթարից հրաշքով փրկված Թամարան Գևորգյանի մասին բազմիցս խոսեցինք վերջերս, անդրադառնալով թե ավտովթարին, թե հետևանքներին։ Թամարան մի քանի վիրահատություն տարավ և անգամ խոսել է, որ ցանկություն ունի նորից քայլելու և առաջվա պես կրկին ապրելու։ Եվ այս ապրելու մեծ ցանկությունը նաև նրան ուժ է տալիս, որ կարողանա անվասայլակին գանված Երևալ հանրությանը։ Նրա ընկերները խնջույքի ժամանակ փորձել են մի լավ ուրախացնել և մոռացության տալ այն վատ հիշողությունները, որը վերջերս կատարվել է Թամարայի հետ։ Ստարնյուզը առողջություն է մաղթում դերասանուհուն։ Հիվանդանոցում եմ, այն ինչ տեսել եք համացանցում համապատասխանում է իրականությանը։ Սթարնյուզի հետ զրուցում ասաց դերասանուհի Թամարա Պետրոսյանը, ով օրերս ավտովթարի էր ենթարկվել և տեղափոխվել էր հիվանդանոց։ Երբ նայում եք լուսանկարներին, պարզ է դառնում, որ հրաշքով եմ փրկվել։ Ոտքս շատ լուրջ վնասել եմ, կարելի է ասել զրոյից են հավաքել։ Գրեթե 20 օր է հիվանդանոցում եմ։ Սպասում եմ հերթական վիրահատությանը, դեռ մի քանի վիրահատություն առջևում է։ Շատ լուրջ վնասվածք եմ ստացել, մի քանի կոտրվածք, այդ թվում արտաքին վնասվածք, Սթարնյուզին ասաց Թամարան։ Ըստ դերասանուհու որևէ մեկի մեղավորությունը չկար, ինքնավթար էր։ Արագ չեմ վարել մեքենան, պարզապես կորցրել եմ կառավարումը, նույնիսկ դեռ հստակ չէ, արդյոք մեքենայի խնդիրն էր, թե ոչ։ Պարզապես պատահել է, չհասկացա ինչպես եղավ։ Արդեն հայտնի է, որ արագ չեմ վարել, ինքս երբեք արագ չեմ ընթանում, նույնիսկ մայրուղու վրա վարել եմ 60-ից 70 կիլոմետր ժամարագությամբ։ Շրջադարձի ժամանակ խնդիր եղավ, կորցրի մեքենայի կառավարումը։ Թամարան նշեց, որ դեռ հստակ չէ, թե որքան է տևելու վերականգնողական փուլը։ Որևէ հստակ ժամկետ չկա, այն որ քայլելու եմ, արդեն իսկ հրաշք է։ Բժիշկների շնորհիվ է, որ ոտքս կարողացել են փրկել։ Վերականգնողական փուլը երկար կտևի, սակայն շատ բաներ ինձանից է կախված։ Վիրահատությունից հետո կսկսվի արդեն վարժությունների փուլը։ Բժիշկները ժամկետի վերաբերյալ ոչինչ չեն կարողանում ասել։ Սթարնյուզը դերասանուհուն առողջություն է մաղթում և հուսով ենք, որ դերասանուհին արագ կվերականգնվի։